Լոռու մարզի արևածագ համայնքն ունի 250 տնտեսություն եւ 850 բնակիչ։ Համայնքապետ Սամվել Սարգսյանի համոզմամբ համայնքում խնդիրներ չկան։ Մեր այն հարցադրման է, թե որն է գյուղացուն անհանգստացնող գլխավոր հարցը, համայնքապետը դժվարացավ պատասխանել։ Այնուհանդերձ հարկ համարեց նշել աշխատատեղերի բացակայության խնդիրը։ Առայժմ մեր գյուղում ոչ մի բան, ոչ մի խնդիր, ճարապարհները վերանորոգ են, մի արդեն այդ ընթացքը գնում է, աշխատատեղ չունենք հետո։ Համայնքում կավորոգման ցանցի հետ կապված խնդիր, իսկ դպրոցի շենքն ունի նորոգման կարիք, որոնք ըստ համայնքի ղեկավարի լուծվող հարցեր են։ Անի Հարությունյան, Մոլորակ։